Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք Երկրի TV Մեկ Թոք Շոուին։ Արսենը մի քանի ամսական էր, երբ 6000 ռուբլիով վաճառվեց ու ԱԽԼՑԽ-ից տեղափոխվեց Երևան։ Պատկերացնելու համար մոտավորապես այդ արժեքն ուներ ժամանակին երազանք համարվող Volga Magnish-ի այս ավտոմեքենան։ Իրանք երեխա չեն կարողանում ունենալ, այդ պատճառով ինձ առան։ 39-ամյա դհոլահար եւ աճպարար Արսենի պնդմամբ ծնողները միշտ էլ խիստ են եղել իր նկատմամբ։ Եվ երբ նա երրորդ դասարանում իմացավ իր որդե գրված լինելու հանգամանքը, չզարմացավ։ Նենչի որ սիրել են, միշտ էլ խիստ են եղել։ 2012 թվականին Արսենը հոր Ռոբերտի հետ ծննդային թունավորման պատճառով հայտնվեց հիվանդանոցում։ Այդ օրը պապերյանքը փրկել չկարողացան ու այդ օրվանից ամեն ինչ փոխվեց։ Վերջին 3 տարիներին Արսենը չի ապրում մոր տիկին Նարգիզայի հետ։ Արսենի խոսքով հենց մոր ու նրա արյունակիցների երեսից նա ստիպված հրաժարվեց հայրական տանից։ Արսեն, արի! Արշնոր տղա, որդի գրեցիք հիմա երեխա մորից մանկատուն են տալի, ձերից առանց, մանկատնից առանց 40 տարի այսա պահում են։ Աճպարար Արսենի կյանքի ստացված ու չստացված հնարքների, որդի չդառնալու ու ծնողական սերն ու քնքշանքը այդպես էլ չստանալու մասին Երկրի TV Մեկ Թոք Շոուի տաղավարում։ Աճպարարը կիսաբաց լուսամուտներից ներս։ Ընտանիքում հայտնվելը այս տղայի ընտանիքի համար արժեցել է 6000 ռուբլի։ Եկեք լսենք արդեն աճպարար Արսեն Խաչատրյանին։ Բարի երեկո, համեցեք։ Եվ այսպես 6000 ռուբլի ըստ ինձ ասելով։ Ո՞վ է ձեզ ասել այդ թիվը։ Մայրիկը, ինչպես եւ երբ է խոսակցություն տեղի ունեցել, որ ձեզ 6000-ով գնել են եւ տեղափոխել Երևան, Փափազյան փողոց։ Դե շուտ է եղել այդտենց նմանատիպ խոսակցություններ, առավել եւս երբ որ գտնում ենք բաժանմունքում, անդամների պատճառով նա այնտեղ եւս ասաց, որ մենք էս առել ենք, էս կոմ ենք, դու մեզ չես ընդարկում, ես էլ ասացի, դե առել եք, որ ստուրուկի կարգավիճակով եք նայում մարդուն, ու միլաշատուններից բացարձակապես ոչ մեկը չհասկացավ նախ ինչ լսեց, չհասկացավ ինչ խոսակցություն տեղի ունեցավ ու ասես զարմացած ուղղակի իրան էին նայում։ Եկեք սկսենք հերթականությամբ։ Երբ եք դուք իմացել, կասկածել, գուցե որ ձեր հարազատ ծնողները կենսաբանական ձեզ չեն մեծացնում։ Երրորդ չորրորդ դասարանից իրանք ասեցին, այնտենց։ Ո՞վ էր ասողը, մայրիկը։ Դե մաման էլ, պապան էլ, պլյուս մորկուրս էլ։ Ինչ իրավիճակում է այդ խոսակցությունը եղել։ Դե դպրոցական տարիներին անկեղծ ասած այդքան էլ լավ չեմ սովորել, այսինքն չեմ սիրել սովորել, որտեղ ինձ չի հետաքրքրել դա։ Նու, դեսով ջարդով միջով դասերասանում էի, հոգիս էլ լավ բան այս կոմենքում, եւ նրանք ասացին, որ ամեն դեպքում մենք քո ծնողները չենք, մենք ուրիշից ենք քեզ վերցրել, պահել ենք, դու մեզ չես լսում, չես ոչմ չաչարում ես, խանգարում ես, ես կոմես անում, ես կոմես անում։ Ասեն, նման իրավիճակը լսելը դա իրադարձություն է մարդու կյանքում։ Կոնկրետ ինչ որ մի օր հավաքվեցին, նստեցին քեզ այդ ինֆորմացիան, թե հերթական կռիվների ժամանակ ուղակի ոնց որ այսպես երեսով տվեցին։ Միանգամից ուղակի ասացին, էլի։ Պապան ասես, թե մաման։ Կոնկրետ չեմ կարող հիշեմ, բայց երկուսն էլ ասացին։ Ու սովորաբար նման դեպքերում, երբ որ ինֆորմացիան երեխան լսում է, իր հոգեկանի ներսում շատ խոր ապրումներ են լինում։ Հիասթափվածություն, անվստահություն, մի տեսակ զայրույթ, տխրություն, ինչ զգացիք դուք այդ պահին։ Ես մինչև այս վերջեսել իրանց այդ հանգամանքները հաշվի չառնել եմ, միշտ էլ սիրել եմ, հարգել եմ, վստահել եմ։ 3 տարի է դուք մայրիկի հետ չեք։ Դե կարելի ասել ես մանկուս որտեղ գրված եմ եղել, կարելի ասել ես աչքս բացել եմ իրանց եմ տեսել, հիմա այդքան իրանց ասացի ես ընդ Չէ, որ աչքը բացել եք ու իրենց եք տեսել ու մի օր ձեզ այդ մարդիկ ասում են, որ դու մերը չես եղել եւ մենք քեզ գնել ենք առավել եւս, հա, որ հարցը այդ սրության մեջ են տանում։ Ես իմ մեջ աշխացեցի դա կոսկեմ ու չհավատալու տամ անկախ ամենից, որովհետեւ բոլորն էլ կարան երեխա ապերեն, բայց իրանք որ մանկուս որդի գնեն, պատկերացրեք մի կտոր մսագունդ ու դարձնեն 35 տարեկան դեվելոպային հարգանքի արժանի առնվազն ձեր ծնողների քայլը։ Դուք մայրիկի հետ կոնֆլիկտային իրավիճակի մեջ մտաք հայրիկի մահից հետո։ Չէ, մինչև էդ էլ կար, պապայի էդ էլ, մամայի էդ էլ, բայց պապայի մահից հետո էդ ավելի սրվեց։ Ահա։
Ինչն էր պատճառը հայրիկի բացակայությունը, դուք ո՞նց եք վերլուծում դա։ Ես դա չեմ վերլուծում, ես ուղղակի գիտեմ, որ մաման միշտ շեշտելով ասել է, դու չես եկես այդ խոպանտուն աշխատելու։ Ու երբ որ ես իրանց հարցեմ տալիս, բալավ իմ ապական, հետո ո՞նց եք պատկասում, եթե ես հիմա ոչ մի բան չանեմ, ընդհանրապես իրանք ոչ մի բան չեն թողել, ոչ զբաղվում եմ, ոչ էսկոմ, ոչ ենկոմ, ձեր մայրը հետո կամ բան, որած հետո կռվին արել, բա դու մեր մահն ես ուզում, մենք չենք մերնելու, էսկոմ, ենկոմ, բայց իրականում մեզ այդ որևէ մեկը իր ծնողի հետ չի խոսում այդ թեմայով։ Չէ, դա ասում եմ, իմ հետագան բա ո՞նց եք պատկասում։ Չէ, դուք պիտի ասեիք ձեր հետագան ո՞նց եք պատկասում։ Դուք ինչ եք ծնողին օրինակ բերում, իմ 39 տարեկան եք։ Ինչպես ձեր ծնողը պիտի պատկերացնի ձեր հետագան։ Դուք պիտի պատկերացնեք նախ ձեր, հետո ձեր ծնողի հետագան։ Եթե դրվում է, որ ինչ որ ցանկություն ունեցել է Արսենը եւ իրեն խանգարում էին, հա Արսեն։ Ոչ մի բանով որ չեն թողում զբաղվել, ես իհարկե հարցը եք պարզապես։ Այսինքն ինչ չէ էին թողում։ Դուք ինչ էիք ուզում, որ ձեզ զսպում էին։ Ինչպես է սովորել եւ դու ասեցիր սովորել չես սիրում։ Իսկ ինչ էր քեզ հետաքրքրում, եթե սովորել։ Ինձ հետաքրքրում էր ավելի ուրիշ բաներ խոսքի, որը հանրակրթական դպրոցներում չեն էլի։ Թվարկե քնտրում եմ մի քանիսը։ Դե խորը հոգեբանական թեմատիկաները ինձ հետաքրքրում, կոնկրետ մարդու ուղեղի աշխատանքը, տարածության վրա մտքել հաղորդելը, հրաշագործություններ անել, այս կողմ ենք կամ եւ այլն։ Իսկ ինչ էր թվում, դու նման կարողություններ ունես, որ քեզ հետաքրում էր, կամ ուզում էիր ունենալ։ Միշտ ձգտել եմ իմանալ, ինչի հետևանքով է դա կատարվում, ինչպես է կատարվում։ Հետո սովորել ես, որևէ տեղ աշխատել ես։ Աշխատել եմ ազգի արտադրամասում, սկզբից բանվորություն, հետո որպես բեժնիկ։ Իսկ ուսում սովորել եք որևից այդտեղ։ Հա՞։ Որևից այդտեղ սովորել եք, ուսում ստացել եք։ Դպրոցում եմ ավարտել թերի միջնակարգացություն ունեմ։ Ես դա նկատի ուներ Արսենը, որ ասում էր ինձ թույլ չտվեցին շարունակել։ Չէ, տեսեք, այս առումով մեզ այդ զրույցը հետաքրքիր ունեցել նաև աճպարարների միության նախագահ Վարդան Ամիրյանը։ Տեսեք, թե նա ձեզ ինչպես ներկայացրեց եւ ինչ խոսեց Արսենի անձի մասին։ Նախ սկսենք նրանից, որ Արսենին ճանաչում եմ 15 տարուց ավել։ Ծանոթացել ենք հենց աճպարարական արվեստի հետ կապված։ Արսենը մի քանի հնարքներ ետեր եւ այսօր արդեն ավելի շատ գիտի, ավելի հմուտ է կատարում։ Արսենը մի օր ինձ եկավ հենց այստեղ, այս խաչմենուկի վրա, մենք հանդիպեցինք, տեսա աչքի տակ կապուտ էր, ասացի Արսեն ջան, ես ի՞նչ կապուտ, ասաց, բանը, հայրս բոքսեր պարապում։ Ասի ո՞նց, ասի չհասկացա, ո՞նց բոքսեր պարապում, ասաց, հա, բոքսեր պարապում։ Ես շատ զայրացա, վերցրեցի հեռախոսը, զանգեցի ու հորը կանչեցի նույն պահին։ Ասի ուրեմն սրանից հետո, լսի ինկեր ջան, ասի ուրեմն սրանից հետո, հանկարծակի, եթե տեսնեմ այս տեսակի բան ու իմանամ, եթե այս տեսակի բան կատարվի կամ շարունակվի, ուրեմն դուք պատասխանատու կլինեք արդեն միլիցիայում եւ ուրեմն այդ հարցերով կզբաղվի ուրեմն դատախազությունը եւ միլիցիան։ Դրանից հետո ուրեմն ամեն ինչ վերականգնվեց այդ հարցում, բացի այն, որ շատ հիանալի անձնավորությունը, շնորհալի է շատ։ Երաշտությունը շատ լավ ուրեմն տիրապետում է։ Էլի բացահայտում անեմ, որ ինձ հետ միասին ես արդեն իմացա, որ ուսումնասիրում է հոգեբանությունը եւ փիլիսոփայություն։ Սրա մասին էլ իմանաք, որովհետեւ ոնա շատ տրամաբանող անձնավորություն է։ Բավական երկար ժամանակ է ձեզ պարոն Ամիրյանը ճանաչում։ Հիմա եկեք վերադառնանք կոնֆլիկտային իրավիճակին, հա, ձեր ընտանիքում։ Մայրիկի հետ լարվածությունները, ասում եք, միշտ էլ կային։ Հա, բայց ոչ էս աստիճան, ոնց հասկանում եք։ Ման պապայ մայրս հետո ավելի սրվեց։ Ու ես հասկացա, որ նրանք ինձ դրտմամբ ուզում են հանեն հունից այն աշջանին, որ ես հունից ուզգալով իր իշխող միտակը կապտացնեմ, որ նա բողոք ունենա համապատասխան իմ թղթաբանությունների, որ տանեն ինձ պարկասնեն։ Բացի հունից, տանից երբ դուրս եկաք։ Դեռ կոնֆլիկտներ էր սարկում, միլիցիայություն գնաց է բողոքել էր, որ ես իրան իբրև թե կոտրված եմ տվել, թե կոտրվել է, ասում եմ, բա գիպսը դուր, ասում է, չէ, այստեղ չի, այստեղ է, կոտրվել, չէ, այստեղ չի, այստեղ կողոս կսա կոտրվել, քնիչ ասեց, բա կոտրված գնաց, ասես, դու գիտես, որ իրան մոտ կոտրվածները ման են գալիս, զարմացավ, ասում է, չէ, չգիտեմ, ասում եմ, իսկ դատարկ բժշկի թուղթը կա, ասում եմ, հա, ասում եմ, իսկ ինչա գրած, ասում է, դե զեղում թեթևակի, ասի բա 41 տվի կինա մոտենում է խփում է ճանգրտում, ասի ձեռները չբռնեմ, թե կանեմ, տեսնեմ ոնց ավ աշկերս անում, ասում է դե բնականաբար պիտի ձեռները բռնես, այսինքն արդեն անցել էիք բռունցքների տանը, հա, ճանգրտում էր, ճանգրում էր, լավ, պատճառը ո՞րն էր, դուք ինչ չէիք կարողանում կիսել կամ ինչի շուրջ ընդհանուր հայտարարի չէիք կարող, միշտ հնարավոր են կոնֆլիկտային խոսակցությունները, միշտ տանում են կոնֆլիկտային, դա էր պատճառը, որ դուրս եկաք տանից, հա, որովհետև ես կամս ստորագրությունը տվել, որ ես տվել անձի հետ կոնֆլիկտային իրավիճակների մեջ չմտնի,
Հետագայում, քանի որ իմ թղթերը անընդհատ ոչ երանելի վիճակում ա գտնվում, հետևաբար իմ գլխին ինչ-որ բան սարքելու հնարավորություն չունենալու պատճառով ես տնից բացակայեցի։ Արսեն ջան, հրահրել ինչ է նշանակում, ինչ էր անում, կոնկրետ ինչ էր ուզում։ Դե մարդը երբոր խոսքացանք հունից հանում ես այն կարգի, որ հունից հանելը ո՞րն է, մտակ տուն, նստեցի։ Այսինքն ես ինչ էր անում։ Գերեզմանոցել բավական երկար տարիներ աշխատել եմ, բանվորություն եմ արել, խոսքացանք դե կրոշկա լցնելա, բետոնանելա, քարտապան դնելա, տեղադրելա, հա, վարպետ չեմ, բայց բանվորություն արել եմ, օգնել եմ վարպետներին։ Գործը դա երբ որ ուշուշ դարձել։ Հիմա էլ է կանում բայց այդ աշխատանքը։ Հա, հիմա էլ եմ անում։ Մենը կանոն խումբը ֆիքսել է, դա եկեք նայենք։ Այդպես մեկը զբաղվել չկարողացավ, ինձ կոնկրետ ասեց արի գումարով գործ կանելու, քանի որ գիտի որ ես այսպես էլ գործեր անում, առաջարկեց օգնելու, ես էլ եկա որպեսզի աշխատեմ, մի երկու կոպեկ ավել, որպեսզի կարողանամ հետագա Ավրուստի միջոցները հոգամ։ Տարածքը Էրիկ Վանից ճիշտ ասած սկսել եմ շակվելը, 5 կրոշկա եղը հանում ենք, լսում ենք մեջոքները տեղավորում ենք, հետո պիտի ստյաշկա արվի, այսինքն հողը արմատներով պիտի հանվի ստյաշկա արվի, հետո ուրիշ կրոշկա բերվի, թարմացվի։ Սա կոչվում է գերեզմանատարածքի թարմացում։ Ընդհանրապես բանվորություն եմ անում, ասենք վարպետական գործեր չեմ անում, վարպետներին օգնում եմ քարը ավալովկա տանելա, բերելա, կրելա, մատերիալներ տեղափոխումա։ Աշխատում եմ զգուշ խփեմ, որպեսզի քարերը չվնասեն։ Տեղ կա քրունգով, տեղ կա ձեռով, նայած որտեղ ոնց է հարմար։ Ցանկացած աշխատանք է եւ հարգանքի արժանի։ Բայց հարգանքի արժանի չէ մի տեսակ այն պահվածքը, որ դուք ունեք ձեր մոր միջև, որովհետև դա էլ ենք ցավոք սրտի տեսել, երբ ձեզ խնդրեցինք մեր ուղեկցությամբ գնալ Փափազյան փողոց։ Եկեք տեղափոխվենք մեր ճանապարհորդության արդյունքները տեսնելու։ 39 տարեկան եմ, որից 35-ը ապրել եմ այստեղ ու մոտ 3-4 տարի տած բացակայել եմ տնից։ Սա իմ հարազատ շենքն է, այստեղ ամեն բանը ինձ հարազատ է։ Երբ որ դասից գալիս էի, միշտ այս հատվածում սիրում էի ուդանին կպեմ վերանով։ Ես հիմա կանգնացեմ իմ հարազատ օջախի շեմին։ Ունեմ ցանկություն ներս մտնելու, բայց չեմ մտնում, որովհետև գիտեմ ներսում նախ ինձ սպասող չկա, առավել ևս ներս թողնող չկա։ Ես եմ։ Ահ, չեմ պատասխանում, բաս։ Քամի դերերով չուտեցի։ Էնա Զոյայի ցանկի։ Դու հետ ձեւի հիմա քեզ փահեցին կրակն է, հաստատ։ Հիմա նոթերը գործակատարում եմ իմ։ Մանկատուն եւ ձեր հաշմանդամության կարգ։ Սա էր հիմնական թեման, որը մեր ներկայությամբ արծարծում էր Տիկին Նարգիզյան, բայց Արսենին հրաժեշտ տալուց հետո նա մեզ ներս թողեց։ Ինչ էր պատմում եւ ինչ հիմնավորումներ ներկայացնում, կիմանանք դադարից հետո։ Արսենը մի քանի ամսական էր, երբ 6000 ռուբլիով վաճառվեց ու ԱԽԼՑԽ-ից տեղափոխվեց Երևան։ Պատկերացնելու համար մոտավորապես այդ արժեքն ուներ ժամանակին երազանք համարվող Վոլգա Մագնիշի այս ավտոմեքենան։ Իրանք երեխա չեն կարողանում ունենալ, այդ պատճառով ինձ առան։ 39-ամյա դհոլահար եւ աչպարար Արսենի պնդմամբ ծնողները միշտ էլ խիստ են եղել իր նկատմամբ։ Եվ երբ նա երրորդ դասարանում իմացավ իր որդե գրված լինելու հանգամանքը, չզարմացավ։ Նենչի որ սիրել են, միշտ էլ խիստ են եղել։ 2012 թվականին Արսենը հոր Ռոբերտի հետ սննդային թունավորման պատճառով հայտնվեց հիվանդանոցում։ Այդ օրը Պապերյանը փրկել չկարողացան ու այդ օրվանից ամեն ինչ փոխվեց։ Վերջին 3 տարիներին Արսենը չի ապրում մոր Տիկին Նարգիզայի հետ։ Արսենի խոսքով հենց մոր ու նրա արյունակիցների երեսից նա ստիպված հրաժարվեց հայրական տանից։ Հրավիսեր, հարի։
աճպարար Արսենի կյանքի ստացված ու չստացված հնարքների, որդիչը դառնալու ու ծնողական սերն ու քնքշանքը, այդպես էլ չստանալու մասին երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Աճպարարը կիսաբաց լուսամուտներից ներս։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում աճպարարն է, ով ամեն ինչ կարողանում է անել, բայց չի կարողանում հարթել սեփական կյանքը։ Մենք վերադառնում ենք տաղավար։ Ինչպես եւս ասացի մինչեւ դաթարը, ձեզ հրաժեշտ տալուց հետո տիկին Նարգիզան ձեր մայրը մեզ ներս հրավիրեց զրուցելու եւ փաստարկներ ներկայացնելու։ Եկեք փորձենք լսել նաեւ 77-ամյա այս կնոջ տեսակետը։ Չեկա, չեմ գալի, չեմ գալի։ Այդտեղ ջան դունարի, դունարի։ Հետո ես տեսա, ի՞նչ եմ անում այդ հիմար բուժ աշխատով։ Դա հոգեկան հիվանդ է, մի բան կանի, ասեն նրան սպանություն էլ չվաս։ Բայց ծեծելա, ամուսինս ընդեղ առել դուր էր անում, մեկ էլ դուրը փակեցում, ես ոչ մի բան չէի հասկանում, գիտեի թե ինձ սրտին այդ սիրում ամուն նման։ Ուտվեց թևս չարտեցես, թևս չի աշխատում, ողնաշարը ծրվեցես, ստրոնի մանեի գալի, 15 թվի, մարդի 29-ին, 23-ին բերեց սիրուն աղջկան վրեն կտակ, եմ իմ պայբաժինը, չէ, ասի աղջիկ Շամելի, չես ասում։ 29-ին էլ ինձ ձեզու ջարդ տվեց, ինձ տեղ դատական, դատարանը նստակ, դատարանը, միլիցան նստասում էր դատարան, ես մերժեցի, ասի բահել ենք, այլ ենք չտվողի, որ բրնեին։ Ձեր մայրը 40 տարուց ավելի աշխատել է բուժ համակարգում։ 45 տարուց համերը։ Բորբոքված էր, ցույց էր տալիս այն կոտրվածքները, որոնք քիչ առաջ դուք էլ ասում էիք, որ չի եղել, դրանք ապացուցող փաստաթղթեր։ Փաստաթղթերը կարա ինքը հանել դա, որովհետև ինքը լինել է բուժ աշխատող, ցանկացած բուժ միավորում իր անունը տարածված էր որպես լավ բուժ աշխատող, կոլեգաները ինձ թվում է ԽՁԲ կարգով ցանկացած իր փաստաթուղթ կտրամադրեին իրան։ Լավ, Արսեն, դուք 3 տարի է տանը չեք ապրում, որտեղ եք ապրում։ Հայանիս գյուղի կետաշեն թաղամասում եմ ապրում, երբ որ գալիս եմ քաղաք, ընկերոջս ընկերներիցս մեկի հետ տանն եմ մնում։ Հիմա եկեք սկսենք ծանոթանալ մարդկանց հետ, ովքեր կյանքում այս վերջին 3 տարիներում գուցե նաև հանդիպել են այս մարդուն եւ ծանոթ են նրա կենցաղին։ Նախ եւ առաջ տաղավար եմ ուզում հրավիրել Արաբկիրի հաշմանդամների միության նախագահ Մելիքսետ Մկրչյանին, դիմավորենք նրան։ Բարի երեք, պարոն Մկրչյան, առաջինը ինչ որ դուք մեր խմբագրության անդամների հետ խոսել եք, որ բացարձակ տեղին ու ճիշտ չէ Արսենի հաշմանդամության կարգը, լինելով հաշմանդամների միության նախագահ։ Նա առաջին կարգի հաշմանդամ է, ինչու համաձայն չեք դրա հետ։ Ուրեմն 15 տարուց ավել ես աշխատում եմ Արաբկիր վարչական շրջանի որպես ընկերության նախագահ։ Իմ պրակտիկայում նման հաշմանդամ չի եղել։ Իրան երրորդ կարգն էլ է շատ, ճիշտը որ ասեմ։ Մարդիկ ունենում են կարիքը հաշմանդամության, բայց ինչ-ինչ պատճառներով չեն էլ տալիս։ Իսկ այս մարդը չունենալով դրա կարիքը, առաջի կարգ, դա աբսուրդ է։ Առաջի կարգ, ինչի կապակցությամբ է հաշմանդամությունը, ինչ հատյա։ Հոգեկան իբրև խանգարում ունի։ Կոնկրետ դիագնոզը չեք հիշի, շիզոֆրենիայա, ի՞նչ է։ Տիկին Լամարա, եկեք այդ ամենը պարզենք պարոն Ներսիսյանից, ու մոտ է փաստաթղթային փաթեթը, դուք թույլ եք, չէ՞, տալիս դրանք բարձրաձայնել, Արսեն։ Շատ լավ։ Ինչորտեղ համաձայն եմ ընկերոջ հետ, որովհետև առաջի կարգի հաշմանդամություն տրվում է այն անձանց, որոնք անաշխատունակ են, չեն կարող աշխատել, եւ սոցիումի մեջ, հարաբերությունների մեջ իրենց կարողանալ իրենց կարիքները բավարարել, որովհետև այստեղ նա դպրոցում սովորել է, տեսեք բավականին բարձր աշխատանք կարողանում է կատարել։ Այստեղ ասենք թղթերում, իր թղթերում տրված է, որ նախ ուղեգիրն է, որ հիվանդանոց են, որը ոչ իրենից լուրջ փաստաթուղթ չի մեկ, երկրորդն էլ, որ ասենք անժամկետ տրվել է,
այստեղ առաջներում խորհրդային ժամանակ այսպես դիագնոզով կարող էին տալ, որտեղ այդ ամեն ինչը դասակարգումը փոխվել է, հիմա հիմնվում են մարդու ունակության կարողությունների վրա։ Հիմա նայեք, գալիս եք մի աբսուրդային կետ ևս, երբ որ մենք տեսնենք հաշմանդամություն ունեցող մարդու, ով չունի վերջույթներից մեկը եւ տալիս են մի քանի տարով, այսինքն ժամանակը մեկ պետք է այդ մարդը ապացուցի, որ իր ձեռքի մի հատվածը դեռ չի աճել երկրորդ անգամ, այս դեպքում մենք գործ ունենք մի բանի հետ, որը տվել է տրվել է անժամկետ, այնինչ կարելի էր պարբերաբար դա թարմացնել։ Ստատուխտը 95 տարեկան է եղել, ասեն։ 95 տրվել է անժամկետ։ Այո։ Դիագնոզը ի՞նչ է։ Դիագնոզը այստեղ միայն կա ուղեգիրը կանգնեցի կլեմրո շիզոֆրենիան օրթոգ դիագնոզը։ Դիագնոզ չի գրված, որովհետև այս շատ տարօրինակ փաստաթուղթ։ Բայց առանց դիագնոզի հաշանակել չեն կարող։ Լավ, կերծվածը դուք եք կարծում։ Եթե ինքը մի քիչ ճիշտ ասեմ, մանկամիտը Արսենը շատ վստահում է նույնիսկ այն մարդկանց, ովքեր իր վատը կարող է կամենան, ինքը շատ մաքուր լավ հոգի ունի։ Պարոն Մկրտչյան, դուք հանդիպել եք նաև տիկին Նարգիզայի հետ եւ ընդհանուր հայտարարեք փորձել գտնել որդու եւ մոր միջև։ Ձեր հանդիպումը ի՞նչ տես։ Մայրը եկել է ինձ մոտ, ահա, իմ հոգեկան խանգարված տղային ինչես թողնում, մենք ուրեմն մեր ընկերությունում ստեղծել ենք ժողգործիքների համույթ, ինքը մեր մոտ դոհոլ է նվագում ու շատ լավ։ Բայց մենք այսօր կունենանք հնարավորություն դրանում համոզվելու։ Մայրիկը ինչ պահանջում է։ Մայրը ասում է, ինքը ուզբեկական շատ լավ դոհոլ ուներ, մայրը տվե ջարդելա այդ դոհոլը, ասում է, դու պետքա չնվագես, հարևաններին չխանգարես։ Ես մորը խնդրեց ասի տուր հարևաններից մեկն ու մեկի համար, ով որ դժգոհ է, ոչ մեկը, ում զանգեմ տվե, ասում են, չէ, մեզ չի խանգարում։ Ես մեր դոլը տվեցի Արսենին, ասի պարապի տունը։ Մենք էլ փորձել ենք տեսնել եւ ֆիքսել, թե ինչպես է Արսենը դոլ նվագում, եկեք նայենք։ Խումբը գործում է բավականին երկար տարիներ, բայց ես մոտ 5-6 տարի հաճախել եմ խմբի փորձերին, մասնակցել եմ համերգներին։ Սրանավորնակ հայկական խմբես չի լսվի։ Բայց սրանավորը ստացված ենց։ Այո, հարգանքի արժանի ամեն դեպքում։ Ես կարծում եմ, կներեք, այդ իրակարգը սարկված է։ Որևէ հոգեկան խանգարում շեղում չունի, եւ ինչ էլ նա ունի, դա ձեռք է բերել այդ իր բարդությունները եւ միջանձնային ընտանիքի միջավայրից, նման մոր առողջական վիճակից։ Արսեն, այնուամենայնիվ այս խնդիրները, որոնք բնակ տարածքի հետ են, ինչից են գալիս, ումից են գալիս, ոնց է ստացվում։ Ես սկզբանե նրանք ինձ նախ օրինապես աշխատել են իմ բոլոր գործակները անելու կամ գործարկնքելու հնարավորությունները կտրեն, որպես հետո ոնց ուզենան ինձ ղեկավարեն իրադրությունը։ Եկեք մի բան հասկանանք, այս կրվախնձոր տունը, որը Փափազյան փողոցում է գտնվում, բավական արժեք ունեցող է։ Դուք բաժանել եք որոշակի կերպ մայրիկի հետ, այսինքն հոր մահից հետո դուք ընդունել եք ժառանգություն։ Այո, 55%։ Այնուհետ նվիրատվություն եք արել ձեր մայրիկի։ Ինչ ստիպեցին։ Ով։ Ահաբեկեցին, վախեցրեցին։ Ով։ Մորկուրիս աղջիկը։ Ահա։ Մորկուրիս աղջկա տղան։ Ստիպել ինչ է նշանակում, Արսեն ջան։ Հիմա ասեմ։ Մեկ բան, հիմա ասեմ։ Այսինքն ես ու պապան որ թունավորվել էինք, պապան որ մահացավ, ես դեր տեղակ չէի, ես հիվանդանոցում պարկած սիստեմայի է ընդունում հանրապետականում։ Այդեպ որ հարցնում էին ինչ է կերի, ասում էին լեչերը ձվածեղ, ու մորկուրիս տորը, այսինքն մորկուրիս աղջկա տղան, զանգեցին փողնակ հարցնի, ոնց ես, ոնց չես, ասում են, դու ուտե քիչ խոսա, թե չէ կգամ պարկածը տեղը կտպեմ, մտես դու չես գա։ Ես դա գցեցի մոռացության հետ, ասի լավ, անցած լինի, չգիտեմ ինչի վրա է ճղանացած, մարդի գցե զանգի ինձ, այն ինչ որ բան ասում, ասի լավ, անցած լինի։ Երբ որ հիվանդանոցից դուրս եկա, էլի անցայեմ աշխատանքին բանվորություն գերեզմանատանը, մորկուս աղջիկը հետ է երախոսով խոսում, ու մորկուս աղջիկը ասում է, այդ կնգան, եթե հանկարծ մի բան լինի, ես չեմ թողի դու օտը ապրես, ես ճղանացած, բայց երախոսը կոտրեցի։
Մամանս մեր քեզ ջարդեմ, ասի որտեվ հունի ցանում է։ Ինչ են ժարակում, ես չեմ թողի դու այդ ապրեսը որնա, բա որտե ապրեմ։ Հիվանդանոցում ես իմ նախորդ հանած թղթերի հիման վրա։ Արսեն, այսինքն այս ամբողջ պատմությունը կարելի է ենթադրել, որ արհեստածին պատմությունը որպեսզի արդեն կասկածներ ունեն, որ մենք որտե շնորհվել ենք, այլ մեզ թույլ տան նման կասկածներ, մենք նման հարցով նաև խոսեցինք Տիկին Զոյայի հետ բարձելու համար հանգամանքները, եկեք լսենք։ Բացի մեր ընտանիքից Նարգիզայիկով ոչ մեկը չկա։ Միակ իր այդ հոգսերը հոգալը այդ իմ ընտանիքի վրա է։ 16,000-ը այդ 12 թվի դրությամբ էր, իսկ 12 թվից հետո Ռոբերտի մահից հետո մինչև առ այսօր այդ կնոջը ով է օգնել։ Արսենը մի կովեկ այդ տան վրա չի արել, բացի վնաս տալու։ Ինչքան գնացել եմ 10,000, 15,000-ի առևտրից պակաս, ես իրան տուն չեմ մտել։ Նվիրատվություն արեմ, իրա բաժն եմ ասա, Արսենի բաժն եմ ասել, ոչ մեկը ձեռք չի տվել։ Այսինքն 3/4 մասը ձերն է դուրս գալի։ Իննա, այն էլ ինչ բանով եղավ այդ գործողությունը, որ գնացինք նոտարի մոտ, ասեցինք 3 անգամ Նարգիզան պարտավորագիր ա գրել, որ պատավորումը տունը վաճառելուց հետո պատկը վերադարձնի։ Թաղապետարանում ասեցին, որ դուք չեք կարող վաճառել, քանի որ հիվանդը այդտեղ իրան պետք է տուն հատկացվի հիվանդին։ Երբ է արվել այդ նվիրատվությունը Տիկին Զոյա։ Անցյալ տարի մայիսին։ Ինքը 1/4 բազմեմ ասունի, նույնիսկ իրան բազմեմաս չէր ասնում։ Ես պարոն Մուրադյան, հակված եմ հավատալ մեր հյուրին, որովհետև այս ամբողջը առևտրի են վերածել։ Տղային դուրս հանելուց հետո մորաքրոջ աղջիկը շահադիտական նպատակներով մորաքրոջը տիրություն է անում, որպեսզի տանը տիրանա։ Եվ այս մարդը փաստացի, թույլ տվեք այս մարդը ապրի իր մոր հետ, մայրը թույլ տա, ապրի իր մոր հետ եւ մոր հարցերը հոգա։ Ոչ, բայց ամեն դեպքում ես ձեզ մի բան ասեմ, որ մայրը մեր զրույցի ժամանակ այնուամենայնիվ դեռ չէր խոստովանում, որ նվիրատվությունը արված է եւ կա նման հանգամանք։ Ես ինքս փորձից ելնելով ասեմ, որ բազմաթիվ դեպքեր են լինում իրավական առումով, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Արսենը հանդիսանում է, ինչքան էլ ինքը որթեգրված է, ամեն դեպքում ինքը որթեգրված լինելով հանդերձ հանդիսանում է միակ ժառանգ, այսինքն ինքը օգտվում է երեխաների, այսինքն ծնողներից հետո նույն երեխայի իրավունք պարտականություններից։ Բացի դա, Արսենը հաշմանդամ է, որը ունի պարտադիր բաժնի իրավունք այդ տանը, այսինքն հոր մահից հետո անկախ ամեն ինչից, կամ էտել դնեմ մի կողմ, եթե մայրը կտակեր մեկ մյուս այդ խնդիրները լիներ, անկախ ամեն ինչից Արսենը դե բաժին ուներ, այսինքն Արսենը ցանկացած պարագայում օրենքի տեսանկյունից խնդիր առաջացնող անձ էր, որովհետև Արսենի համաձայնությունը չլինելու դեպքում որևէ հարց լուծվել չէր կարող, որևէ գործարք կատարվել չէր կարող։ Այդ ասում եմ, այն ինչը բազմաթիվ անգամներ ականատես ենք լինում, բայց այս պարագայում ես ոնց հասկացա, ուրբաթ շաբաթի շուտ է եկել, ինչպես միշտ մարդիկ ավելի հստակ կարգավորելով գործողությունը, թե ինչ նպատակ կա եղել, չեմ կարող ասել, չեմ էլ ուզում ասել, բայց այսօր մարդիկ նվիրատվությունն արել են, Արսենը ստացել է իր 1/4 սեփականատեր, դուք մենում եք, չէ՞։ Չէ, մեկ բան ասեմ։ Չէ, հարցին պատասխանը խնդրում եմ, ահա, ստե ուրիշ հարց է գալի, այսինքն Արսենը լինելով այդ գույքի սեփականատեր, ո՞նց է առանց իր համաձայնության մյուս բաժնեմասը նվիրատվություն արվել այլ անձի։ Ես ուզում եմ այստեղ հրավիրել ևս մեկ մարդու, Նորվիկ Հակոբյանը, ով ձեզ բավական երկար ժամանակ ոչ միայն ճանաչում է, այլ նաև դռներն է բացել սեփական տան, կացարան տալով մոտ 1 տարով Արսենին։ Դիմավորում ենք Նորվիկ Հակոբյանին։ Բարի երեկո, համեցեք։ Որքան ժամանակ է Արսենը ձեր տանը ապրել։ Մոտիկ 1.5 իրար հետո հաշիվ անենք։ Ահա։ Ինչպես Արսենը հայտնվեց ձեր ընկերների ցանկում, հետո ձեր հետ նույն տարածքը կիսողների ցանկում, ինչպես նրան առաջարկեցի ապրել ձեր տանը։ Այո։ Ես Արսենի հետ ծանոթվեցի Տիկին Նինայանց տան մեջ 2013 թվականի շրջաններ, որովհետև Արսեն ինքը դողոլ չի էր, ես էլ եմ երաժիշտ ու դարնիկ եմ նվակում, այսինքն սիրում ենք մենք այդ երաժշտական գիծն ու այդ ճամփեն, հետո մենք ընկերացանք իրար հետ։ Եվ ես տեսա, որ այդ դժվարությունները ունի իր ընտանիքի հետ,
ասեցի Արսեն ջան, իմ տան դռները բաց է քո համար, երբ ուզենաս կարող ես պրոբլեմ ունենաս, կարող ես գասիմ տան մեջ ապահովես քեզի մնաս։ Նորեկ լավ, այն խնդիրները, որ այստեղ բարձրացային նրա հոգեկան առողջության հետ կապված։ Դուք նրա հետ կենցաղ եք կիսել, նա ունի տարօրինակություններ։ Ինքը վաբշե ոչինչ պրոբլեմ չունի։ Ինքը ես կարող եմ ասեմ հասարակ մարդկանցից էլ շատ տաղանդավոր է։ Ինքը բարի տղա է, ինչ որ ես տեսել եմ, ենեմ ասում, ես չեմ եկ էստեղ իրան պաշտպանեմ ու իր ընտանիքին դնեմ այն կողքը, իր ընտանիքից պաշտպանեմ իրան դնեմ։ Շփվել եք ընտանիքի անդամների հետ։ Ինչ։ Ընտանիքի անդամ։ Մանկամ եմ տեսել։ Մոր։ Մորը մանկամ եմ տեսել, դա 2015 թվականի շրջաններն է շատ։ Ինչ իրավիճակում էր եւ ինչ հանդիպում է եղել, ինչ տպավորություն ստացաք։ Տպավորություն ստացան, որ ես շատ չեմ խոսած այդ հետ, նեմ 10 րոպե ավել չեմ մնացել իրանց տունը, որտեվ ես չէի հասկանում իրա մայրն ինչ է խոսում։ Այսինքն իրան ճնշումի տակ էր պահում Արսենին։ Այսինքն քո ներկայությամբ նորից կոնֆլիկտ եղավ, հա, Նորվիկ։ Կոնֆլիկտը իրանց մեջ որ, այսինքն ես էս զգացի, որ եթե մեոքի խնամակալա վերցնում, մեոքի խնամակալա վերցնում, որպես իր զավակը, զավակը ընդունում իր տան մեջ, չի պիտի իրան զրկի ամբողջ հնարավորություններից, որտեղ Արսենը շատ ժամանակներ որ իմ մամես պապես Պարսկաստանից եկել են, որ ինձ տենային, Արսենը ասում էր ինձ շատ ճնշումի տակ են տնում եւ ես ուզում եմ մահդ աղջկա հետ սակվեմ, ասել եմ մամային։ Քո ներկայությամ դա զգացիր։ Այո, զգացել եմ։ Հիմա մեր եթերում եւս մեկ դաթար։ Այս ամենը վերջը չի պատմության։ Մենք նոր բացահայտումներով եւ հետաքրքիր մանրամասներով հետ ենք գալիս տաղավար քիչ անց։ Իսաբաց լուսամուտներ թոք շոուն ներկայացնում են պայքար ստի ու կեղծիքի դեմ։ Հարթակուր սուտը բախվում է գիտական ապացույցներին ու հոդը ցնդում։ Այստեղ միշտ հաղթանակում են առողջ բանականությունն ու ճշմարտությունը։ Աննախադեպ երևույթ հայկական հերոստայեթերում։ Միայն իրական պատմություններ եւ իրական հերոսներ։ Աշխարհահռչակ ֆորմատի հայաստանյան տարբերակը։ Միայն TV Mac Talk Show-ի եթերում։ Իսաբաց լուսամուտներ թոք շոուն վերսկսում է ստի դետեկտորի օգնությամբ ճշմարտության բացահայտումը։ Պոլիգրաֆ սարքի միջոցով, բարձրակարգ մասնագետների օգնությամբ, երկար եւ արեստավարժ աշխատանքի արդյունքում 99.9% ճշգրտությամբ իսաբաց լուսամուտները սկսում է իրական պայքար ստի ու կեղծիքի դեմ։ Իսաբաց լուսամուտներ, ATV-ի եթերում։ Վեցազար ռուբլիով ժամանակին գնված Արսենն այսօր խնդիրների մեջ է իրեն գնող ծնողներից մեկի հետ։ Ինչ է կատարվում Փափազյան 22 հասցեում, փորձում է հասկանալ Իսաբաց լուսամուտները։ Եթե մեզ նորեկ միացել ծանոթացեք թեմային։ Արսենը մի քանի ամսական էր, երբ 6000 ռուբլիով վաճառվեց ու ԱԽԼՑԽ-ից տեղափոխվեց Երևան։ Պատկերացնելու համար մոտավորապես այդ արժեքն ուներ ժամանակին երազանք համարվող Վոլգա Մագնիշի այս ավտոմեքենան։ Ինչ երեխա չեն կարողանում ունենալ, այդ պատճառով ինձ առան։ 39-ամյա դհոլահար եւ աճպարար Արսենի պնդմամբ ծնողները միշտ էլ խիստ են եղել իր նկատմամբ։ Եվ երբ նա երրորդ դասարանում իմացավ իր որդե գրված լինելու հանգամանքը, չզարմացավ։ Ինչի՞ որ սիրել են, միշտ էլ խիստ են եղել։ 2012 թվականին Արսենը հոր Ռոբերտի հետ ծննդային թունավորման պատճառով հայտնվեց հիվանդանոցում։ Այդ օրը Պապերյանը փրկել չկարողացան ու այդ օրվանից ամեն ինչ փոխվեց։ Վերջին 3 տարիներին Արսենը չի ապրում մոր տիկին Նարգիզայի հետ։ Արսենի խոսքով հենց մոր ու նրա արյունակիցների երեսից նա ստիպված հրաժարվեց հայրական տանից։ Արիստեր հարի։ Աշնոր տղա, որտե՞ գրեց ինձ հիմա երեխա մորից մանկատուն են տալի ձերից առանց։ Մանկատնից առանց 40 տարի է սա պահում են։ Աճպարար Արսենի կյանքի ստացված ու չստացված հնարքների, որդի չդառնալու ու ծնողական սերն ու քնքշանքը այդպես էլ չստանալու մասին երկրի TV Mac Talk Show-ի տաղավարում։ Աճպարարը, կիսաբաց լուսամուտներից ներս։
Տաղավար վերադառնալով առաջարկում եմ ուղևորվել եւս մեկ անգամ Փափազյան փողոց, որտեղ կիսաբաց լուսամուտների նկարող խումբը զրուցում էր Արսենի մայրիկի, տիկին Նարգիզայի հետ։ Ահա թե ինչ հանգամանք եւս լարվածության առաջ բերեց տիկին Նարգիզան մեր հանդիպման ժամանակ։ Գնացել է հոր գերեզմանի վրա, հա, ասեմ վերվեր ընկի, թուխտուկուր կախարտանք արի գերեզմանի շեմի վրա, շեմի վրա, ես էլ հոր արձանը թուխտուկի արի, որ սաղ ու ոտ տնենք մերնենք, հանի էր էր շուտ տանացեն ցարե, դուրը հանի շպրտել էր կեցուրիս վրա, ասի արձեն 5000 տվի, ասի արձեն գնա կպցնել դու, կպցնել տվեցի, նորից գնացել վերևի։ Համոզված եք, որ ինքն արել ես։ Ընդեղ բան որ արեց տավորները, ինքը մի քիչ գնաց նրանց հետ աշի, ասում ա բռնել ենք, դուրս ենք քաշում, որ որ քարը չկծի, դու չգիտես ինչի եմ հանդիպել, էլի մեղքում եմ, արդեն տղա մեր գլխին ասենց ոյին թուխտուկի ու կախարդանք անես, իմ երեխու լավն եմ ուզում, լսի ինչ եմ ասում իմ վերջի բառերը, հեռու Իրանից, մի դեպք եկավ, վադեղավ, ես էլ հետևից կմեռնեմ։ Դուք եք արել Արսեն դա։ Այդ նշանները։ Այո։ Այդ ես եմ արել։ Ինչ նշանակություն ունեն դրանք։ Քանի որ ժամանակին հայրս ուսումնասիրել ընդկական յոգա, հետո փոխեց մոգության ուսումնասիրելու գործընթացին, տանը ոգեկոչումներ էր կարդում, հետևաբար այդ երազեց եկավ, ասեց խնդրում եմ սենց բանը իմ մոտ դի, որպես ես հանգիստ լինեմ, ես էլ արեցի ընդամենը։ Պարոն Ներսյան, ես չեմ մեկնաբանի։ Ես մի բան եմ ուզում պարոն Ներսյանի հետ ճշտեմ, այ մենք ասացինք, որ փաստաթղթերով ինքը առաջի կարգա։ Հոգեկան հիվանդության պարագայում առաջի կարգից ավելի այլ վտանգավոր բարդ բան կա։ Չէ։ Այսինքն կարող ենք ընկալելու հասկանալ, որ այս մարդը ներեղություն եմ խնդրում, բայց այս մարդը ամեղսունակ է։ Ոչ։ Նա դման խանգարումներ չունի։ Ոչ մի։ Չէ, այդ հասկացա, ըստ փաստաթղթերի ես ինիկատի ունեմ։ Ըստ փաստաթղթերի ոչ իրականում։ Կարգը դասում եմ ես մտածել, թե ոչ, այսինքն առաջին կարգ ունեցողը կարող է լինել անմեղսունակ։ Առաջի կարգը էլի եմ ասում, տալիս են այն մարդուն, որ անաշխատունակ է, չի կարող իր կարիքները։ Ես այն որ կարգը սխալ են տվել, այդ դրինք մի կողմ, ես մարդու մենք չենք տեսեմ, միայն փաստաթղթերը նայելով։ Չի, միայն կարգով չի կարելի ասել։ Հա, չի կարելի, ես էլ ուզում ասեմ։ Եվ այստեղ ես էլ ձեզ մի հարց ունեի, որ դուք ասում եք առանց իր ներկայության միգուցե որպես խնամակալությամբ մայրն էին բոլորը արել։ Ես հենց դրան տանում, որովհետև այս ամեն ինչը որ նայում ենք, արդեն իմոտ կասկած առաջամի վերջո, կարող է այս մարդը դատարանով անգործունակ ճանաչվել, ինքը տեղյակ ճանաչվել ես։ Իհարկե։ Հենց այդտեղ դատարանով անգործունակ ճանաչվել, կա խնամակալ, բնականաբար ինքը իր գործողությունների իմաստ եւ նշանակությունը չի հասկանում, դրամարել իր կարծիքը հաշվի չեն առել նվիրատվությունն անելու պարագայում։ Արսեն, քեզ քո կարգավիճակը հաշմանդամության նորմալ է քեզ համար դա։ Այսինքն քեզ ձեռա տալի, որ դու առաջի կարգի հաշմանդամ ես։ Չէ, բացարձակապես, որովհետև ինչի՞ չես փորձում վերանայես, առավել եւս ես ոնց հասկացա կամ մարդիկ, որոնք գիտեք ոնց, ես օրենքի համակարճանի որոնք Պարոն Գալիկյան, հեռու չգնանք, դա հնարավոր է։ Իհարկե հնարավոր է։ Լավ, ու մենք սպասում, ոչ մեկի վրա հույս չեմ դնում։ Պարոն Գալիկյան, պարոն Ներսիսյան, խնդրանքս մեկն է։ Եթե դա հնարավոր է ու դա տեղին չի արված, ու այստեղ մենք տեսնում ենք խախտումներով արված, եկեք այդ սխալը մենք շտկենք։ Ես պատրաստ եմ, պարոն Մուրադյան, պարոն Ներսիսյան պատրաստ է։ Շատ լավ, ես ձեզ խոսք եմ տալիս մեր համագործակցության շրջանակներում, թե պարոն Ներսիսյանի եւ թե պարոն Գալիկյանի ներգրավելով հարցին, մենք կփորձենք հասկանալ, թե ինչ է եղել, ձեզ ազատելով նաեւ հաշմանդամության գուցե անտեղի ձեր շնորված կարգին։ Ինձ թվում է ժամանակին, երբ որ 95 թվականին արել են այդ ամեն ինչը, ինքը եղել ընդամենը 14-15 տարեկան, հնարավոր է որ դա արել են, որ ինքը դուք ծառայել եք։ Ոչ։ Չէ, այսինքն որ ծառայությունից էլ ազատեն, ավելին ասեմ, ճիշտ է ժամանակը բավականի, եթե այսքան երկար չլներ, դե վաղեմության խնդիրներ կա։ Ստելիկը մարդ քրեական պատասխանատվության էլ կընթարկվեր։ Գիտեք ոնց, ամեն դեպքում ես պարոն ժամանակը ցույց կտա։ Շնորհակալ եմ։ Հաղորդման հենց սկզբից ուզում եմ հենց դա ասել, որ Արսենը Արսեն չի։ Առաջի հերթին սա մենք մոռացանք ասել, որ նա իմ կարծիքով մարդավաճառության զոհ է դարձել, որը որ ինքը կարող է առաջին հերթին դա բարձրացնել եւ դա իսկապես տեղի ունեցել, որովհետև ծնողներ դա այդ մասին բարձրացնում, թե
այրեսով տալիս։ Դրանից բացի ասեմ ձեզ, որ այստեղ ամբողջությամբ ինքը իսկապես ես համամիտ եմ մեր հարգարժան պարոնի հետ, որ մանկամտությունը այնքանով է, որ ինքը իր սեփական անձի վրա չի աշխատում։ Այսինքն ինքը իր իրավական հարթությունը որպես ՀՀ քաղաքացի ինքը կարողանա իր իրավունքները պաշտպանի։ Բայց տեսեք մամիկոր, որքանով է հաճելի, որ գտնվում են նման մարդիկ, ովքեր դիմացինին օգնում են։ Անշուշտ հաճելի է, անշուշտ շնորհակալ պետք է լինենք ձեզ, բայց ես խորհուրդ կտամ մեր հյուրին, որ ամեն ինչի ցանկախ գնա իր տուն եւ ապրի իր տանը, լինելով լի իրավ անդամ բնակարանը եւ հնարավոր չի պրակտիկորեն, որտեւ հղիա շատ վատ է, իրանք իրական պատասխանատվության կարող են չենթարկեն, բայց ինքը անընդհատ Բայց ի՞նչ նա մասնաբաժին ունի այդ բնակարանից։ Բայց մտնողի իրավական առումով հնարավոր է որպես այդպիսին, այսինքն այդ կոնֆլիկտը հիմա ներկայիս կարգավիճակում որ ներգրավել այս մարդը ինչքան պետք է ապրի փոխանցել ներկայիս կարգավիճակում որ ինքը գտնվում է դատանի նշրով անգործունակ ճանաչված, այսինքն իրավական առումով եթե ինքը առողջ գիտակից մարդ է կարող է հաշիվ տալ իրան իր գործողությունների իմաստն ու նշանակությունը հասկանալ, ինքը շատ հանգիստ կարող է դիմել դատարան եւ պանջել ասենք իրա 1/4 բաժինը։ Պարոն Գալիկյան, եկեք այսպես անենք, հա, մենք հիմա բոլոր գաղտնիկները չբացահայտենք, թե ի վերջո դուք ինչ եք պատրաստվում։ Ես որ բոլոր գաղտնիկները փորձեմ բացահայտեմ, մեզ 4-5 եթեր հերիք չի արա։ Հիմա եկեք մեկով էլ բավարարվենք, մենք անընդհատ խոսեցինք ձեր աճպարարությունների մասին ու այդպես էլ չտեսանք, բայց դա արդեն հասցրել է ֆիքսել մեր նկարանոխումը, եկեք տեսնենք, թե այս ասպարեզում ինչ է կարողանում անել Արսենը։ Ես դեռ դուք ասեք ստոպ։ Ստոպ։ Ահա, շատ բարի։ Ես ես խաղակարիչ եմ, դուք ճիշտ եք։ Ոչ։ Ինքը տղայա։ Այո։ Պատկերված։ Այո։ Կարմիրա։ Այո։ Բայց քիչ ծիծ է, ճիշտ է։ Այո։ Ծափահարությունների արժանի են ձեր քայլերը։ Ահա, ի առաջնորդության։ 1000 դրամով ստացա ժամ կարող ունենայիք։ Ես անկեղծ ասած գումարով եթեր չեմ մտնում, բայց Արսեն։ Մամիկոն արձագանքեց։ Ետ կվերադառնամ էլի։ Ձենա։ Այո։ Կախարդական չի։ Իհարկե ոչ։ Համոզված եք։ Այո։ Էսպես։ Եթե պատրվեց, ուրեմն ֆալշ է եղել, եթե չէ, ուրեմն Տակ պահեք ձեր 1000 դրամանոցը։ Ագելի Մուրադյան, ուղակի Հրաչ։ Հրաչ ջան, իմ ես էլ պիտի ներգրաված լինեմ ինչ-որ մի բանում։ Մենք գալ ենք նրանք։ Ահա։ Կներեք, գալե մենակել ձեր այդ Փորձեք։ Եթե առողջությանս վտանգ չի սպառնում, այո, գալե ինչա պետք։ Ինչ է պետք ինձանից, ինչ է պահանջվում։ Պարզապես ուղղակի կանգնեք։ Մենք բարգեն։ Այսպես։ Վերջ։ Ինչ որ բանը զգացիք։ Միայն հաճելի էր։ Ես համոզված եմ դրան։ Ես Արսեն կամենում եմ ձեզ, որ ձեր կյանքում որևէ պարանվզով չընկնի եւ դա առավելևս չդառնա որևէ մեկի համար ձեզ կառավարելու առիթ։ Եկեք օգնենք բոլորս միասին, բոլոր նրանց, ովքեր ունեն դրա կարիքը։ Այսպեսի ներ կյանքը կիսաբաց լուսամուտներից ներս այսօր առողջ ու երջանիկ եղեք, հանդիպենք ցտեսություն։